հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Թաթոյան, շնորհակալություն ձեր զեկույցի համար։ Ես մի քիչ հեռվից կգամ, վերջում կհաստեմ ձեր զեկույցին, ավելի կոնկրետ կգամ Նորվեգիայից։ Մի քանի տարի առաջ, երբ հերթական անգամ այդ երկրում էի, մի նորվեգացու հետ առիթ ունեցա, մտել իմ անձեր կեսօր անցկացնել, և խոսեցինք այդ երկրի տարբեր խնդիրների մասին։ Նորվեգիան, որ աշխարհում ունի ամենամեծ ծավալով սուվերեն հիմնադրամը, Նորվեգիան, որ զարգացման ամենատարբեր ցուցանիշներով, կյանքի տևողությունից մինչև ժողովրդավարության աստիճան, բնապահպանությունից մինչև և շրջակայքի պահպանությունից ավելի ճիշտ մինչև մասնակցային ժողովրդավարություն, ամենատարբեր ոլորտներում շատ-շատ մեծ նվաճումներ գրանցած երկիր է, այդ կոնկրետ այդ անհատի համար մի հարց էր շատ հուզում։ Դա սիրական քաղաքացիական պատերազմից հետո, երբ արդեն բավական թվով ներգաղթյալներ կար, և դա ներսրտեց, որ հանրային տրանսպորտում նորեկները, և որևէ կասկած չուներ, որ այդ մարդիկ փախստականները իրավունք ունեն իր երկրում լինել և պաշտպանության տակ լինել, չեն վճարում հանրային տրանսպորտի համար։ Եվ Նորվեգիայում շուտվանից հանրային տրանսպորտում ստուգողական որևէ համակարգ չկա, թողնված է քաղաքացու պարկեշտության վրա։ Եվ երբ որ զարմացա, թե այդ փոքր խնդիրը ինչու է այդքան հուզում այդ մարդուն, նա ասաց, որ խոսքը ոչ թե տրանսպորտի ֆինանսական խնդիրներին է վերաբերվում, որ կորուստ են, այլ պրոբլեմը վստահության շատ երկար ժամանակահատվածում և շատ դժվար կերպով ստեղծված վստահության համակարգի աղճատումն է։ Պրոբլեմը այն չի, որ կարող է ինչ-որ մի օր Նորվեգիայի իշխանությունը ստիպված լինեն ավտոբուսում ստուգողի հաստիկ ավելացնել, դրա ֆինանսական ծախսերը չեն, այլ այն, որ հանրությունում մարդիկ սկսելու են չվստահել և չկատարել իրենց քաղաքացիական պարտքը։ Ինչու եմ այսքան հեռվից գալիս։ 2018 թվականի հեղափոխության արդյունքում Հայաստանում ունենք պետական ինստիտուտներ, որոնց վստահության ցուցանիշը շատ բարձր է։ Սա ես չեմ ասում, որտեվ ես իշխանության ներկայությունում, սա ասում են հանրային կարծիքի քիչ թե շատ վստահելի բոլոր աղբյուրները։ Ունենք վստահության մակարդակ, որոնք գերազանցում են նախորդ ողջ շրջանում եղած չափումները, բազմապատիկ անգամ։ Ունենք վստահության մակարդակ օրինակ այս ազգային ժողովի նկատմամբ, որը գերազանցում է Եվրոպայի միջին ժողովրդավարական պարլամենտի նկատմամբ ունեցող վստահությունը։ Իհարկե այդ վստահությունը աստիճանաբար նվազում է, և դա նորմալ է, որովհետև հեղափոխությունից հետո այդ շատ բարձր աստիճանը ցանկացած պարագայում աստիճանաբար պետք է իջնի։ Բայց նորմալ չէ այդ վստահությունը ակտիվորեն և ամեն կերպ խաթարելը։ Եվ հիմա արդեն նկատելի է, որ կան մարդիկ ոչ միայն ազգային ժողովից դուրս, ազգային ժողովից դուրս եղած մարդկանց մասին բոլորս գիտենք, 2019 թվականի հունվարի 14-ին, երբ մենք ստանձնել ենք մեր պաշտոնները, մեր առաքելությունը, այդ օրվանից արդեն, իսկ հստակ էր, թե ովքեր են ամեն գնով, ոչ թե առանձին պատգամավորների վարկ, այլ ողջ ազգային ժողովը կասկածի տակ դնում, նպատակ ունենալով հաստելու այն կետին, որ ասեմ, որ որևէ բանով տարբեր չէ այս ազգային ժողովը նախորդից։ Ինձ համար զարմանալի է, որ մենք ունենք մարդիկ, ովքեր ազգային ժողովի ներսում են այդ խնդիր իրականացնում։ Ես մեկ-երկու անգամ ելույթ ունեցել եմ այս ամբյոնից, կոչ անելով մեր բոլոր գործընկերներին, բոլոր պատգամավորներին հասկանալ, որ ազգային ժողովի հեղինակությունը, դա առանձին վերցրած որևէ մեկիս հեղինակությունը չի, դա Արադ Միրզոյանի հեղինակությունը չի, և դրա սասանումը Հայաստանի Հանրապետության քաղաքական կայունության սասանումն է։
բայց մենք ունեցանք իրավիճակ, շատ տխուր դրվակ, որից հետո ես արդեն եկա եզրակացության։ Ունենք քաղաքական ուժ եւ դրա ղեկավար, ավելի կոնկրետ ասած, ամբողջ ուժին չեմ ուզում վերագրել, որտեղ հույս ունեմ, որ այնտեղ մարդիկ կան, որ այլ կերպ են մտածում, ով խնդիր է դրել սասանել ազգային ժողովի հեղինակությունը, ով խնդիր է դրել կասկածի տակ դնել Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությունը, այստեղից հայտարարելով, որ Հայաստանի ժողովրդավարությունը մահացել է։ Շատ դատապարտելի, շատ անընդունելի, երկկողմանիորեն ցավալի այդ միջադեպը, կապ չունի ժողովրդավարության աստիճանի հետ։ Հյուսիսային Կորեայում խորհրդարանում երբեք նման դեպք չի կարող լինել, այնտեղ ժողովրդավարություն չէ։ Ավելին, ավելի հաճախ նման անընդունելի ցավալի դեպքեր մի ժողովրդավարություններում, որտեղ բանավեճ կա եւ որտեղ տականում են մարդիկ, ում է ձեռք տալիս Հայաստանի հեղինակության այդ նման խաղ խաղալ։ Ինչի համար մենք մեր աչքի լույսի պես պետք է պահենք հանրության կողմից մեզ տված վստահությունը։ Եթե ես խոսքս ունեմ իմ գործընկերներ մեծամասնությունից, եթե մինչ այս մենք եղել ենք պակաս հետևողական ամեն տեսակի սուտու կեղծիկը մեջտեղ բերելու, եթե մենք աչք ենք փակել առանձին դեպքերով մեր գործընկերները, երբ որ փորձել են անհարկի շեղել մեր օրակարգը, մենք պետք է շատ ավելի ուշադիր եւ շատ ավելի սկզբունքային լինենք այսուհետ։ Մենք իրավունք չունենք հնարավորություն տալու, թեկուզ դույզնի, որ որևէ մեկը կարծի, թե այս ազգային ժողովը որևէ աղեր ունի սրանից առաջ եղածի հետ։ Նույնը մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի բարձրացած վստահությունը, պարոն Թաթուլյան, դա ձեր աշխատանքն է, դա Հայաստան տեղի ունեցած համակարգային փոփոխության արդյունքն է, եւ դա նաեւ մեր համագործակցության արդյունքն է, եւ շատ կարեւոր է, որ այնպես, ինչպես որ բարձրացել է մարդու իրավունքների պաշտպանի աշխատանք նկատմամբ վստահությունը հանրության կողմից, շարունակենք դա պահել եւ ամրապնդել։ Դա շատ դժվար է, որտեղ կան ակնկալիքներ, դրանց մի մասը դուք այսօր նաեւ լսեցիք այստեղ, հանրության կողմից էլ կան ակնկալիքներ, եւ ես միայն ողջունում եմ ձեր եւ ձեր թիմի ակտիվ աշխատանքը։ Ես հույս ունեմ, որ այսօր այստեղից լսված բոլոր հարցերը եւ արձագանքները դուք կընդունեք որպես ձեր աշխատանքը էլ ավելի լավը դարձնելու միտված քայլեր։ Ձեր աշխատանքը մենք գնահատում ենք։ Գիտեք, շատ կարեւոր մի հանգամանք է, թե արդյոք գործիչը երբևէ կարող է լսել իր նկատմամբ եղած քննադատությունը, երբևէ կարող է նաև ինքը ընդունել իր արած բացթողումները եւ դրա համար հրապարակավ պատասխանատվություն ստանձնել եւ նաեւ ափսոսանք հայտնել։ Ես հպարտ եմ իմ գործընկերներով, մեծամասնական այն պատգամավորներով, ովքեր անգամ սխալվելուց հետո ընդունել են դա։ Ես դա երբևէ չեմ լսել համարժեք եւ ավելի վատ վարք դրսեւորած գործընկերներից, որ նստում են այնտեղ։ Կհիշացնեք ինձ որևէ դեպք, որ մեծ-մեծ բաներից խոսացող մարդիկ ընդունել են անգամ փոքր բացթողումները։ Գիտեք, ես իմ խոսքը կամփոփեմ մի օրինակով, դա ես չեմ ուզում ձեզ մոտ ասոցիացնել առաջանա, դա իրական օրինակ է, հոգեբանական թեստ, որը կարող է գտնել Դանիել Կանեմանի Նոբելյան մրցանակակիր հայտնի գրքից, մտածելով արագ եւ դանդաղ։ Մեկ խավարասերը, խոսքը տարականի մասին է, կներեք այսպես, մեկ խավարասերը կարող է փչացնել մրգով լի սկուտեղի գրավչությունը, բայց եթե սկուտեղով լի խավարասերների մեջ գեղեցիկ միրգ դնեք, մեկա դա գրավիչ չի դառնում։ Ասածս այն բանի մասին է, որ այս շենքից ներս աշխատում են 132 պատգամավորներ, դրանցից յուրաքանչյուրի վարքի համար ի վերջո մենք ենք պատասխանատու։ Եթե անգամ որևէ մեկ, անգամ մեր քաղաքական թիմից որևէ վարք է դրսևորում,
որը անհայերը ի վերջո ազգային ժողովի հեղինակությունն է նվազում։ Ես դրա համար խնդրում եմ բոլորին, բոլորիս, սրանից հետո էլ ավելի պատասխանատու լինել և ուշադիր լինել։ Շնորհակալություն։